հասան խաղի մասին ինչ կասեք։ Նախ շնորհավորում եմ մեր ֆուտբոլիստների լավ աշխատանք կատարելու կապակցությամբ, ինչպես նաև շնորհավորում եմ մեր երկրպագուներին, Աբրեն տղաները։ Այսօր մեր խնդիրը կայանում էր նրանում, Արցախի հետ 3 օր առաջ էինք խաղը խաղացել, մեծ ուժ էինք ծախսել, բայց կարողացան տղաները իրենց մեջ ուժ գտնել, և այս մի 3 միավորը շատ կարևոր էր մեզ համար, քանի որ մենք պայքարելու ենք բարձր տեղերի համար, դե ինչքան կստացվի, ժամանակը ցույց կտա։ Նորեն և նորեն ես շնորհակալությունս եմ հայտնում տղաներից, որովհետև տղաները ամեն մետրի համար, ամեն գնդակի համար պայքար էին մղում, և դա բերեց իր արդյունքը։ Պարոն Հասան, նշեցիք, որ բարձր տեղերի համար է թիմը պայքարելու, Արցախ ձմռանը նախատեսվում է լինի նոր ֆուտբոլիստներ հրավիրել, ինչ եմ նշում, որովհետև տանում ամեն պատուհանի ժամանակ շատ են լինում փոփոխություններ, և դա կարծես թիմին ավելի շատ խանգարում է։ Ինչպես եք այդ գործընթացը կազմակերպելու։ Դե բնականաբար 1-2 ֆուտբոլիստներ կավելանան, բայց ընդհանրապես ցանկանայինք այս ֆուտբոլիստներով առաջ գնալ, քանի որ ամեն մի քրտինքը, որ թափում է դաշտում, ինչու՞ չէ, թող իրենք այդ լավ տեղերի համար արժանանան այդ ֆուտբոլիստները, բայց ոնց որ մնացած թմերը այնպես է, մենք բնականաբար կլինեն համալրումներ։ Էդգար Մովսեսյանի մասին հարց, նա շատ հաճախ է գոլեր խփում իր նախկին թիմերին, և այսօր այդպես եղավ, արդյոք դուք նկատում եք, որ նա ինչ-որ ավելի լուրջը տրամադրվում հենց կոնկրետ նախկին թիմերի դեմ խաղերի, որովհետև վիճակագրությունը կարծես դրա մասին է խոսում։ Չէ, ուղղակի Էդգարի համար ամեն խաղը քննության պես բանը, մարդը դուրս է գալիս և խաղում եմ լրիվ ուժով, ճիշտ է, դեռ լեանելիք ունենք, քանի որ կան պահեր, որ չի իրացնում, բայց ցանկանայի, որպեսզի մի խաղում 2-3 մոմենտներից կարողանար իրացնել այդ գոլային պահերը, բայց ապրի Էդգարիկը, և շթող աստվածը Հայաստանի բամբարդիր դառնա։ Եվ Գերամ Հարությունյանի հետ կապված, առայժմ գոչի խփել բանում, ճիշտ է, թիմի շատ մեծ օգուտ տալիս է, բայց ինչպես եք դա գնահատում, արդյոք նրա վստահության վրա չի ամրադրվում այդ փաստերը։ Գերամ, իմ մոտ ահագին խնդիրներ կար ոտքերի հետ կապված, տրամայքը նորաբուժվել, կամաց հավաքում է ֆորմա, որը որ ընթացքում ինձ թվում է արդեն կվերացի գոլեր ելնի, մեծ աշխատանք կատարում է, երևի գոլային պահերը քիչ է ունենում, շատ է օգնում պաշտպանությանը, հետո հարձակմանը արդեն ուշ չի մնում, որպեսզի կարողանա այդ պահերը, ու միջալյոց կարող եմ ասել, նաև երևի մեր տղաները չեն կարողանում եզրներից մատակարել այնպես, որպեսզի Գեղամը ինչ բոլորս է գիտենք, տուգանային հրապարակում գլխով շատ լավ է խաղում, սիտուացիան ճիշտ է գնահատում, գա ժամանակ Գեղամն էլ գոլեր կխփի։ Չեմ կարող չհարցնել նորից ավակի թևկապի մասին, տեսնում ենք, որ հիմա արդեն Գեղամ Հարությունյանն է հիմնական ավակը, ի վերջո կարող եք բաղադրել բացել, ինչպես եղավ, որ այս փոփոխությունը ընդեղի ունեցավ։ Մի օր գալիս էինք պարապունքի, հենց մեր շոթը մոտիկացավ, ասեց, Գեղամը հայկական ֆուտբոլում մեզ ներդրումներ ունի, և Գեղամը տարիքովն է մեր թվում, ասեց, ես գտնում եմ, որ Գեղամը պետք է լինի, առանց որևէ մի մեր միջամտության մարզիչների կամ որևէ մեկի, ասենք շնորհակալություն, այդ հարցը մեզի շատ շուտ տվել էին, և փառք Աստծո հետ էին։ Ուղղակի ինչու եմ դարձում, եթե գվազարան գիտեն Գեղամի այսպես ասած անցյալի մասին, արդյոք ամենասկզբում որոշում կայացնելիս դուք դա հաշվի չառաք ավակի թևկապը տալով ոչ թե Գեղամին, այլ գվազարան։ Գեղամը հիմնական կազմին դեռ չէր մասնակցում, և Գեղամը խաղը ժամանակ ստանում էր 5 րոպե, 10 րոպե, դրա հետ էր կապված, բայց արդեն խաղը ժամանակ ստանում, և փառք Աստծո, այն որ ինչ որ դուք էիք մտածում, ստացվեց, առանց մեր միջամտության։ Չկան լավ։ Ձեզանից է շնորհակալություն։